Ընտանիքի սոցիալական վիճակի գնահատումը ըստ այդ նպաստի նշանակման համակարգն աշխատում է 20 տարի առաջ ներդրված սոցիալական անապահովության գնահատման ստանդարտներով։ Հիմնականում սոցիալական աջակցություն նշանակվում է ներկայացված փաստաթղթերի հիմքով և մինչ օրս գործող համակարգը շատերին է թույլ տալիս դառնալ ընտանեկան նպաստի շահառու։ Արդյունքում ընտանիքի փաստացի և փաստաթղթերով սոցիալական վիճակները իրարից շատ տարբեր են և հայտնվում են նպաստ ստացողների ցանկում։ Այդ մարդիկ ամուսնալուծված լինելու կարգավիճակ ունեն, մեքենան հնարավոր է ընտանիքի տրանը կանգնած լինի և մենք չկարողանանք ապացուցել, որ այդ մեքենան տվյալ ընտանիքին է պատկանում, որովհետև հաշվառել են իրենց բարեկամներից որևիցե մեկի անունով։ Եվ կան նաև ընտանիքներ, հանուն արտարության ասեմ, որ իրենց այդ նույն բարեկամի պատճառով մեքենա ունի, երկար տարիներ հաշվառված է նույն հասցեում, տվյալ ընտանիքը զրկվում է նպաստ ստանալու իրավունքից։ Այս համակարգում նախատեսվող փոփոխություններով պարտադիր է դառնում աշխատունակ քաղաքացու զբաղվածության ակտիվացումը։ Այսինքն, եթե աշխատունակ է, բայց չաշխատող և դիմում է նպաստ ստանալու համար, քաղաքացին նախ դիտարկվում է որպես աշխատանք փնտրող, նրան աշխատանքի առաջարկվում, իսկ մերժման դեպքում փոփոխվող համակարգը քայլեր է նախատեսում։ Այսինքն, պետք է ապահովենք իրենց զբաղվածությունը, փորձենք ապահովել իրենց զբաղվածությունը։ Եթե քաղաքացին դիմող անձը հրաժարվում է աշխատանքի առաջարկից, այս դեպքում համակարգում կա նոր գործիքակազմ, որը ավտոմատ ձևաչափով յուրաքանչյուր ամիս իր գործում, սոցիալական գործում ֆիքսված գումար է ավելացնում, մինչև այդ գումարը կհասնի նվազագույնին, կամ 3 անգամ հրաժարվելու դեպքում համակարգը ավտոմատ մերժում է։ Իսկ եթե քաղաքացին չի հրաժարվում աշխատանքի առաջարկներից, ստանում է նպաստ համակարգում մնալու որոշակի ժամկետ, որպես նպաստառու մինչև 6 ամիս տևողության սոցիալական աջակցություն է նշանակվում։ Փոփոխությունը ենթադրվում է թաքնված աշխատատեղերի բացահայտում, ինչպես նաև աշխատանք փնտրողների զբաղվածության ապահովում։ Եթե հրաժարվում են աշխատանքի առաջարկից, նրանց որոշակի եկամուտ է մուտքագրվելու, քանի որ եթե քաղաքացուն մենք առաջարկում ենք աշխատանք, ունենք նվազագույն 75,000 դրամով, եւ այդ քաղաքացին հրաժարվում է, ասում է, չէ, ես չեմ աշխատի, ուրեմն տվյալ քաղաքացին մինիմումը, տվյալ չափի գումարի եկամուտ արդեն իսկ ունի, ուղղակի չի հայտարարել, եւ այս նոր համակարգը մեզ թույլ է տալիս տվյալ իրադրություններում մուտքագրել եկամուտ համապատասխան չափով։ Ընտանիքի ստացվող կամ ունեցած եկամուտների հաշվարկը, ինչպես նաև անապահովության մակարդակի գնահատումը, ինչ գործիքներով կարվեն, հստակեցումների փուլում են։ Բայց ընդհանուր առմամբ համակարգի թարմացումից հետո նպաստառուների ցուցակներում զգալի տեղաշարժեր կլինեն, և չի բացառվում, որ այն ընտանիքները, որոնք համակարգում գրանցված չեն, բայց իրականում պետք է լինեին, կներառվեն նպաստառուների ցանկում։ Նոր համակարգը մեզ թույլ է տալու ավելի ճիշտ թիրախային գնահատումներ, կարիքի գնահատումներ կատարելու, հաշվարկվելու է տվյալ ընտանիքի եկամուտները եւ ըստ եկամուտների չափի, չափահասների եւ անչափահաս անձանց համադրությամբ ստանալու ենք նոր տեղեկատվություն։ Միայն վերջին 2 տարում միասնական սոցիալական ծառայության Գյումրիի տարածքային կենտրոնը նպաստառուների ցուցակներում հայտնաբերել ու հանել է 2000-ից ավելի նպաստառու ընտանիքներ։ Այժմ Գյումրիում անապահովության գնահատման համակարգում հաշվառված է մոտ 5000 ընտանիք։ Այդ թիվը տրամաբանորեն կփոփոխվի, երբ նոր չափորոշիչներով սկսեցին գնահատել ընտանիքի առաջնային կարիքները։ Հենց մտա շահառուի տուն, հա, այսպես ասեմ մեր լեզվով, պիտի առաջինը հասկանանք, թե այդ մարդը առաջնային ինչ կարիք ունի, սկսած առողջապահության ոլորտից, գործազրկությունից, կան մարդիկ, ովքեր ունեն հաշմանդամության խումբ, իրենց անհրաժեշտ է տնային խնամ կամ շուրջօրյա խնամ կամ ցերեկային բաղադրիչով ինչ-որ խնամ կազմակերպելու։ Ներկապային մեր սոցիալական աշխատողները մեծ հնարավորություն չունեն գնահատման հիմքով նպաստի իրավունքի զրկելու, այցելություններ են կատարում, տունը վերանորոգված, կահավորված նոր տեխնիկայով ժամանակակից, բայց քաղաքացին պատճառով, որ այդ ամեն ինչը չի կարող ուտել և իրեն պետք է գումար։ Մինչ տարեվերջ ընտանեկան նպաստի փոխարեն կներդրվի անապահովության նպաստ և կսահմանվի, որ դրա իրավունքն ունի այն ընտանիքը, որի ամսական եկամուտը ցածր է նվազագույն պարենային զամբյուղի արժեքից, ինչը նշանակում է, որ ընտանիքը գտնվում է ծայրահեղ աղքատության շեմին և իրավունք ունի ստանալու անապահովության նպաստ։
ներգապային 30 կամ 35,000 դրամով մարդը ծայրահեղ աղքատությունից չի կարող դուրս գալ այդ իրավիճակից եւ այդ ծայրահեղ աղքատության շեմին գտնվող քաղաքացիները, ընտանիքները կստանան ավելի մեծ չափով գումար, որովհետեւ կարողանան ծայրահեղ աղքատ վիճակից դուրս գալ։ Ասենք աշխատում են, բայց գումարը բավարար չէ ընտանիքի անդամների քանակով։ Այդ դեպքում կարող է բարձր աշխատավարձի դեպքում նույնիսկ նշանակվի ընտանեկան կամ սոցիալական նպաստ։ Փոփոխություններով նոր համակարգի մինչև տարեվերջ գործարկումը դեռ փորձնական է եւ առայժմ այն 1-2 ամիս ժամկետով կիրառության կդրվի Հայաստանի մարզերից մեկում։ Կառավարության հավանությանն արժանացած նախագիծը օրենսդրական ուժ ստանալուց հետո հանրապետությունում ուժի մեջ կմտնի արդեն հաջորդ տարվանից։ Մարինե Տերբենյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։